Սևանա լճից 170 միլիոն խորանարդ մետր գերազանցող չափականակով ջուր բաց թողնելու հետևանքով առաջացած ֆինանսական միջոցների կառավարման հիմնական ուղղությունները։ Համապատասխան օրենքից բխող կառավարության որոշմամբ մենք արդեն սահմանել էինք, որ էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարությունը այս նպատակով բացում է արտաբյուջետային հաշիվ։ Թույլ տվեք զեկուցել, պարոն վարչապետ, որ հաշիվը բացված է, հաշվի վրա արդեն փոխանցել են երկու ընկերությունները, շահառու ընկերությունները, Հայաստանի էլեկտրական ցանցեր և միջազգային էներգետիկ կորպորացիա, փակ բաժնետիրական ընկերությունները, ամբողջ հասույթը բացառությամբ շահութահարկի։ Այն կազմել է մի փոքր ավել, քան 1 միլիարդ 650 միլիոն դրամ։ Եվս մոտավորապես 350 միլիոն դրամ փոխանցվել է բյուջե շահութահարկի տեսքով։ Երկուսը գումարային կազմում են Սևանա լճից լրացուցիչ բաց տողնված 97 միլիոն խորանարդ մետր ջրից առաջացած ամբողջ շահույթը։ Ըստ այս ուղղությունների մենք առաջարկում ենք մինչև 2018 թվականի դեկտեմբերի 31-ը կազմել այն ծախսերի ուղությունները, որոնք կառավարությունը նպատակահարմար կգտնի այս փողերի կառավարման տեսանկյունից և ներկայացնել կառավարության հաստատմանը։ Նախագիծը քննարկվել է բոլոր շահագրգիռ գերատեսչությունների կողմից, խնդրում եմ հավանություն տալ։ Հարցեր, առարկություն։